Բարև ձեզ, Նյուզայեմի եթերում Talk Time-ն է, այսօր մեր տաղավարում է Հայաստան խմբակցության անդամ Գեղամ Նազարյանը։ Պարոն Նազարյան, շնորհակալ եմ մեր հրավերը ընդունելու համար։ Պարոն Նազարյան լրանում է նոյեմբերի 9-ի հայտնի փաստաթղթի, այսպես տխրահռչակ փաստաթղթի 1 տարին։ Կուզենամ այսպես ամփոփենք նաև ինչ որ առումով, ինչ ունեցանք այս 1 տարվա ընթացքում, արդյոք այդ փաստաթղթից հետևող այսպես կետերը, որը գոնե Հայաստանի համար ինչ որ դրական բան կար, նույնը գերիների վերադարձի հետ կապված, ինչ որ չափով կատարվեց եւ ընդհանուր առմամբ ինչ ունենք այսօր։ Շատ խորքան եւ բովանդակալից հարց տվեցիք, որին կարճ դժվար է պատասխանել, բայց կփորձեմ համառոտ անդրադարձ անել, որ 1 տարում մենք այդ փաստաթղթի ստորագրումից հետո որևէ առաջընթաց, որևէ դրական տեղաշարժ չունեցանք եւ որ ամենակարևորն է, մենք մեր գերիներին չկարողացանք վերադարձնել։ Դա մեր երկրի ամոթն է, մեր երկրի խայտարակությունն է, բայց առաջին հերթին դա գործող վարչախմբի ամոթն ու խայտարակությունն է։ Ես ուշադրություն դարձնեմ մի հանգամանքի վրա, եթե ուշադիր լինեք, կտեսնեք, որ այդ նոյեմբերի 9-ի համաձայնագրում շատ կետեր ունեն հստակ տարեթիվ եւ ամսաթիվ կատարման ժամկետների, բացի գերիների վերադարձից։ Հասկանում եք, ունենք մի վարչախումբ, երկրի ղեկավարություն, որը անգամ չի համարել գոնե դա պնդել, դա գոնե մարդասիրական տեսանկյունից շատ կարևոր քայլ կլիներ, բայց դա էլ չարվեց։ Ավելին մենք ունեցանք նոյեմբերի 9-ի համաձայնագրից հետո մեկ այլ թե բանավոր, թե գրավոր պայմանավորվածություն համաձայնագրիր, որով մեր զորքերը տեղաշարժվեցին հօգուտ Ադրբեջանի արդեն դեկտեմբերի կեսերին եւ մինչ օրս վարչախումբը այդպես էլ հստակ պատասխան չի տալիս, դա եղել է բանավոր, թե գրավոր պայմանավորվածությամբ եւ ամենակարևորը դա եղել է պայմանագիր, համաձայնագիր, ստորագրված փաստաթուղթ կա, թե ուղղակի բանավոր պայմանավորվածություն։ Եվ ամփոփելով ընդհանրապես ասեմ, որ այս 1 տարում չէր էլ կարող որևէ դրական տեղաշարժ լինել, որովհետև մենք չփոխեցինք մեր երկրի ղեկավարությանը, պարտության դեմքով հաջողություն եւ առանցընթաց չի կարող լինել, դա տիեզերական օրենք է։ Ես մի քանի անգամ կրկնել եմ, հիմա եւս կրկնեմ, եթե տեսականորեն ընդունենք, որ Հայաստանի Հանրապետության 2 միլիոն չափահաս բնակիչները բոլորը միաձայն իրոք որոշեն, որ Նիկոլը պետք է ղեկավարի, շարունակի ղեկավարել իր թիմով, նույնիսկ դա չէր օգնելու, որ երկիրը առաջընթաց ու հաջողություն ունենա։ Կան բացի օրենքներից, որը մարդն է ընդունում, կան տիեզերական աստվածային օրենքներ, դրանցից ամենակարևորներից դա է, որ պարտություն բերող մարդը մնալով իշխանության, մնալով ղեկավար, տանելու է շարունակական պարտությունների։ Դա տարբեր ձևերով է արտահայտվում եւ ես ուզում եմ կրկնել Հանրապետության երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի շատ դիպուկ դիտարկումը, որ մենք ցավոք սրտի ոչ թե բանակցությունների սեղանի շուրջ ենք նստած, այլ բանակցությունների սեղանի վրա ենք, դա շատ ծանր հետևանքներ է ունենալու։ Ես միշտ ասել եմ միջև պատերազմը իմ շատ ընկերներ, որ մենք չպետք է անենք քայլեր, որը կհանգեցնի նրան, որ Հայաստանը նորից մանրադրամ կդառնա ավելի խոշոր երկրների համար։ Ցավոք սրտի ունեցանք մի ղեկավարություն, որոնք գիտակցված կամ չգիտակցված իրենց գործողություններով, իրենց քայլերով, իրենց հայտարարություններով երկիրը բերեցին հասցրին այս վիճակին։ Պարոն Նազարյան, կներեք, դուք ասում եք ընտրություններով, եթե նույնիսկ բոլորը ընտրեին Նիկոլ Փաշինյան, դա չի նշանակում, որ ինքը պետք է շարունակել, բայց իշխանությունը այս պահին հենց ամենակարևոր փաստարկիր մնալու, հենց դա է ասում, որ ժողովուրդն է ինձ ընտրել։ Այսինքն ստացվում է, որ եթե նույնիսկ ժողովուրդը ընտրել է իրեն, ներել է ամեն ինչ է ստացվում, այսինքն ժողովրդի ընտրությունը մի կողմ, բայց ինքը մնալու հանգամանքը ճիշտ չի, ինչպես կարելի է դա հասկանալ։ Չէ, տեսեք, նորից եմ ասում,
մի քիչ ավելի բացել, նորից եմ կրկնում, եթե 2 միլիոն մարդ իրոք, չգիտեմ ինչ ազդեցության տակ, ինչից ելնելով, ասեին, խնդրում ենք շարունակի ղեկավարել, ինքը չպետք է շարունակել ղեկավարել իր թիմը, իր նեղ թիմը չպետք է ղեկավարել եւ պետք է ընդամենը ասեին ներողություն, մենք բերեցինք մեր երկիր պատերազմ, մենք բերեցինք մեր երկիր պարտություն, մենք չենք կարող ղեկավարել, թող ժողովուրդը, երկիրը, պետությունը որոշի, մեզ դատում են, չեն դատում, բայց անկախ դրանից մենք այլևս չենք կարող երկիր ղեկավարել, դա այնքան պարզ է, այնքան ակնհայտ է, ֆուտբոլում անգամ, դա ֆուտբոլ է, դա ընդամենը խաղ է, երբ որ մարզի չանաջողությունների շարան է ունենում, նա ներողություն է խնդրում եւ դուրս է գալիս, ինչքան էլ որ իրեն սիրեն, հարգեն, իր անցյալը հաշվի առնեն։ Մենք ազգովի դա արդեն շատ երկար պետք է մենք զրուցենք, ես ասեմ, որն է պատճառը, որ ասենք կես միլիոնից ավելի մարդ այս ամեն ինչից հետո քվեարկեցին, կա հետ շոկային իրավիճակ, որը մենք անդադար ասում ենք, որ այս պատերազմից հետո 1 տարում, գոնե 1 տարի չպետք է ընտրություն անցկացնել, որովհետև շոկային վիճակում գտնվող մարդը ընտրություն չի կարող անել։ Դա նույնն է, երբ որ մեկին դաժան ծեծի ենթարկեն ու հետո նստացնեն սեղանի շուրջ ու ինչ-որ լուրջ խնդիր առաջադրեն, որ նա լուծի կապված իրեն ծեծողների հետ, հաստատ չի կարողանալու։ Այսինքն 1 տարի հետո ենթադրենք հիմա լիներ ընտրությունները, արդյունքները շատ էին տարբեր։ Ոչ թե շատ էին լինելու տարբեր, շատ էին տարբեր լինելու։ Ես մի դիտարկում անեմ, ես իրոք համոզված չեմ, ինձ որևէ մեկը չի կարող համոզել, որ արդար ընտրություններով 680,000 մարդ կքվեարկեր այս վարչախմբի օգտին։ Մենք անկախ հարցումներին ծանոթ էինք, իրոք անկախ եւ նույնիսկ այդ վիճակում հունիսի 20-ի դրությամբ վարչախումբը պետք է առավելագույնը ստանար 28-ից 32%, բայց ունեցանք մի պատկեր, որի պատասխանը շատերը ստացան թիմ ընտրությունների ժամանակ, երբ որ այն գյուղերում, որտեղ հունիսի 20-ին մեծ առավելությամբ քպնձայներ էր ստացել, այնտեղ իրենք պարտություն կրեցին եւ բոլորը հիշեցին, որ զորքը չի մասնակցել քվեարկությանը։ Այսինքն բազմաթիվ խնդիրներ կա, բայց դա մի կողմ դնենք։ Անկամ եթե 100,000 մարդ քվեարկել էր, դա արդեն էլի մեր երկրի ամոթն է, որ 100,000 մարդ գտնվում է, որ այս կամ այն ազդեցության տակ քվեարկում է վարչախմբի օգտին։ Գիտեք, հա, ընդունում ենք, մարդիկ խափնվում են, մարդկանց խափում են, կարող են համոզել, որ գիտեք, մեղավորները ոչ թե գործող վարչախումբներ, որը արդեն 3 տարի ղեկավարում էր երկիրը, այլ նախկին եւ նախկինի իշխանությունները։ Դա շատ պրիմիտիվ հնարք է, որը հաջողվում է իշխանությանը, որը հաջողվում էր իշխանությանը, այլևս չի հաջողվում։ Ցավոք սրտի, նրանք, ովքեր հասկացան, որ իրենք ծանր հանցագործություն են արել, այո, հանցագործություն, քվեարկելով մեր երկիր պարտություն, պատերազմ, արյուն բերած, մեր հազարավոր տներ դժբախտություն բերած իշխանության օգտին, նրանք ընդամենը տոմս են գնում եւ մեկնում, որտեղ որ հնարավոր է։ Իրենք հասկանում են, որ այս երկրում էս իրենց ընտրած ղեկավարով հնարավոր չի ապրել ու զարգանալ, բայց իրենք ոչ թե ընտրում են իրենց սխալը ընդունելու, մեղքերը քավելու ճանապարհը, ընտրում են մեկ այլ ավելի վատ ճանապարհ։ Նրանք վերցնում են իրենց երեխաներին եւ ուղղակի փախչում են Հայաստանից, ճողոպրում են Հայաստանից, մեղքը իրանց ավելի բարթելով մեր վրա։ Սա մենք պետք է բաց խոսենք, իրար աչքերին նայելով, բոլորն էլ կարող են սխալվել, բոլորն էլ։ Ես փողոցում ինձ մոտենում են մարդիկ ու անկեղծ այդպիսի մարդիկ էլ կան, մոտենում են եւ ասում են, ես ուզում եմ ձեզնից ներողություն խնդրել։ Գիտեք, չգիտեմ ինչու, ես գնացի եւ դրան քվեարկեցի։ Հիմա ինչ անենք, որ մեր սխալը ուղղենք։ Այդպիսի մարդիկ էլ կան, բայց կան նաև անտարբերներ, որոնք Հայաստանում ապրում են ուղղակի հանգամանքների բերումով։ Իրենք Հայաստանը ոչ իրենց պետությունն են համարում, ոչ իրենց հայրենիք, ուղղակի տեղ, որտեղ
ստիպված են ապրել, իրենք երազում են Ֆրանսիայի, Ռուսաստանի կամ Ամերիկայի մասին, դա էլ է մեր հանրության հասարակության խնդիրն է, բայց մենք պետք է հենվենք հանրության առողջ մասի վրա, որն էլ հենց անում են բոլոր երկրներում, այդ հատվածն է փոփոխություններ եւ առաջընթաց կամ, չգիտեմ, նույնիսկ ցախոխումներ բերում, այդ ակտիվ հատվածը։ Իսկ այսօր ակտիվ հատվածը գիտակցում է, որ Հայաստանում օր առաջ պետք է փոխվի իշխանությունը, որովհետեւ կրկնում եմ, դա օրենք է։ Պարտության դեմքով մարդուն չեն դնում առաջնորդ եւ ուղարկում կարևոր հարցեր լուծել։ Գյուղը, որ գյուղ է, երբ որ երկու գյուղ իրար հետ խնդիր են ունենում, եթե այդ գյուղի բանակցողին կամ ներկայացուցչին այն մի գյուղում ծեծում են, ստորացնում են, այլևս այդ մարդուն չեն ուղարկում բանակցելու, ուղարկում են մեկ ուրիշին, որովհետև այդ մարդով բանակցել ծեծ կերած մարդով ինչպես կարող են բանակցել։ Սա մենք չհասկացանք, մենք չենք ավելի ճիշտ չհասկացանք, հիմա հանրությունը սկսում է հասկանալ։ Մենք մարդուն պետք է օգնենք, որ ինքը հասկանա, նաև այն բոլոր անհամբերներին, որոնք ուզում են, որ ժամ առաջ լինի այդ փոփոխությունը, իշխանափոխություն ասեմ, չգիտեմ, այս վիճակի փոփոխությունը, ես նրանց ուղղակի ասում եմ, ամեն ինչ լինում է այն ժամանակ, երբ որ լինում է, այսինքն դա գործողությունների հետևանքով է, այնպես չի, որ հենց այս պահին մենք ուզեցինք, դա պետք է լինի։ Մենք դրա համար պետք է աշխատանք տանենք, որ վարձա մենք ինչ ենք, մենք ասում ենք, մենք ուզում ենք, իսկ այդ ուզելու համար ինչ ենք անում։ Մարդիկ նույնիսկ հրաժարվում են իրենց իրավունքների համար պայքարեն, ասում են դուք մեր տեղը պայքարեք, բայց մարդը պետք է քայլ անի, չէ, որ իր կողքին է ինչ-որ մեկը հայտնվի, այնպես չի կարող լինել, որ մարդը ուսուցչուհին, ուսուցիչը դժգոհում է, որ իրեն ստիպում են պատվաստվի կամ ստիպում են, չգիտեմ, քանի օրը մեկ տեստ հանձնի, մասնավոր զրույցներում դժգոհում են, հանդիպելուց խնդրում են, բայց իրենք կոնկրետ գործողություն չանեն։ Ով պետք է իր կողքը կանգնի։ Ասում են մենք շատ քիչ գումար ենք ստանում։ Ասում են բժիշկը, ուսուցիչը, չգիտեմ, խանութում աշխատողը, բայց ինքը քայլ պիտի անի, որ քաղաքական ուժն էլ հայտնի։ Այո, մենք բարձրաձայնում ենք այդ բոլոր խնդիրը, բայց դա մեկ այլ հարց է։ Մեկ այլ հարց ակտիվ մասնակցությունը։ Ակտիվ մասնակցությունը։ Նոյեմբերի 9-ից հետո պարոն Նազարյան անցյալ տարի բավականին ակտիվ հանրահավաքային երթային շրջան սկսեց ընդդիմությունը, սակայն որը ինչ-որ պահի ընդհատվեց ընտրություններին համաձայնելով մասնակցելով ընտրություններին։ Ինչ է կարծում, գուցե ընդդիմությունը այստեղ չպետք է այդ քայլին գնար եւ համառորեն մնալ փողոցում եւ հասներ իր նպատակին։ Այդ հարցում շատ կա ձեր հանդեպ ձեր հասցեն քննադատություն, թե ընդդիմությունը չպետք է գնար ընտրություններին։ Ճիշտ դիտարկում եք, անում այդպիսի բան կա, որ փորձում են ասել, որ մեղավորը ընդդիմությունն է, բայց դա արմատապես սխալ մոտեցում է շատ պարզ պատճառով։ Տեսեք, մենք ձմռան ցրտին շատ ցուրտ էր այդ ձմեռը, -10, -20, բայց ժողովրդի ակտիվ հատվածը հազարներ, տասնյակ հազարներ դուրսն էին։ Մենք ունեցանք նույնիսկ ոստիկանության գնահատմամբ 80,000-անոց հանրահավաք, այսինքն 2 միլիոն բնակչությամբ երկրում 80,000 հանրահավաքը դա շատ շեշտակի քայլ է վարչախմբին ինչ-որ բան հասկացնելու համար։ Բայց մենք տեսանք, որ այս կամ այն պատճառով, այս կամ այն հանգամանքներով պայմանավորված վարչախումբը գնում է ընտրությունների։ Մենք բազմաթիվ անգամ շեշտել ենք, որ պետք է ձևավորվի ժամանակավոր կառավարություն, ժողովուրդը հետ պատերազմյան շոկից դուրս գալուց հետո նոր անցկացվեն ընտրություններ։ Վարչախումբը շտապեց, որովհետև հասկանում էր, որքան ուշ ընտրություններ լինեն, այնքան իր համար վերարտադրվելը դժվար է լինել։ Հիմա մենք, եթե պատկերացրեք X պայ հետ ենք քաշվում, ասում ենք մենք չենք մասնակցում ընտրություններին։ Չեք մասնակցում, որևէ մեկը մեզ ստիպողաբար թույլ չի տալիս, չէ, որ չմասնակցենք։ Մենք ասում ենք մենք չենք մասնակցում։ Լինում են ընտրություններ եւ խորհրդանում հայտնվում էր ԿՊ-ն, Արման Բաբաջանյանը, Շիրինյանը եւ չգիտեմ Արամ Սարգսյանը։ Հետո դե պատկերացրեք հիմա Հայաստան մեծ վիճակներ նույն այս վարչախմբի առաջնորդը ասելու էր միջազգային հանրություն, տեսեք իրենք այնքան թույլ էին,
որ իրենք գիտակցում են ժողովրդի իրենց ձայն չի տալու, ով էր ստուգելու դա, որը ստուգման մեխանիզմ չկա, միջազգային հանրություններ, այդ թվում Ռուսաստան ասելու են այո, դե որ իրենց վրա վստահ լինեին կմասնակցեին, բայց այսօր մենք ունենք շատ ուժեղ ընդդիմություն խորհրդան, որը այս վարչախմբին նյարդայնացնում է եւ անդադար ցնցակատվածի մեջ գցում եւ այս ամենով հանդերձ մենք ունենք նաեւ ակտիվ թիկունք, որի աշխատանքը տեսանելի կամ անտեսանելի ավելի է զգացվել, այսինքն դա process է, որը չպետք է լիներ, ես կրկնում եմ, որովհետեւ ոչ թե ընդդիմությունն է մեղավոր, այլ վարչախումբը իր առաջնորդով է մեղավոր, որովհետեւ այս ամեն ինչը դուք նոր շեշտեցիք, որ նոյեմբերի 9-ից հետո եղավ էս չպետք է դա լիներ, դա չպետք է, այդ ընթացքում մենք պետք է մեր ողնաշարը ուղղելու խնդրով զբաղված լինենք, իսկ մենք զբաղված ենք վարչախմբին բացատրելու, որ դուք չեք կարող լինել առաջնորդ, այդպիսի բան աշխարհում չի եղել նման բան, պարտություն կրած ուժը չի մնում իշխանության, աշխարհում այդպիսի դեպք չի եղել, ես խնդրում եմ բոլորին, ովքեր նույնիսկ այս վարչախմբի ակտիվ պաշտպաններից են, նայեք պատմությունը, համաշխարհային պատմությունը, անգամ լավ երեխաներին մենք փոքրուց սովորացնում ենք, չէ՞ որ առաջնորդը որ վրիպում է, պետք է հրաժարական տա, ընդ որում կապ չունի, իր մեղքով է, թե Շերխանի մեղքով է վրիպել, ասեցին Ակելան վրիպել է, նա պետք է թողնի, դա տիեզերքի, այս աշխարհի օրենքն է, հարգում էին, սիրում էին, չէ՞ Ակելային, բայց դա այդ ստեղծագործություն շատ լուրջ ստեղծագործ, դա միայն մանկական ստեղծագործություն։ Մենք գնացինք տիեզերական օրենքների դեմ, մարդկային օրենքների դեմ, կենթանական աշխարհի օրենքների դեմ, մենք ասում ենք ոչ, այսպես լավ է, չէ, մենք մի նոր աղետ ենք բերում մեր գլխին։ Եվ այս ընդդիմությունը եթե չլիներ, ես ձեզ վստահեցնում եմ, այս 1 տարում մեր երկիրը շատ ավելի ծանր հարվածների էր հասել։ Այն ինչ որ դեռ ունենք Սյունիքում, դեռ ունենք Տիգրանաշենը, դա հենց ընդդիմության շնորհիվ է, դա ժողովրդի կեցվածքի շնորհիվ է եւ այսօր որ մենք ասում ենք այսօր խնդրում ենք կամ առաջարկում ենք գաք հանրահավաքի, այդ հանրահավաքի մի կարևոր մեսիջ ուղերձ ունի եւ այս վարչախմբին եւ աշխարհին, որ կան կարմիր գծեր, որոնք այլևս հնարավոր չի անցնել, դա Հայաստանի հետագա բզկտումն է, դա Հայաստանի կարևորագույն ճանապարհների հանձնումն է Ադրբեջանին, դա Հայաստանի թուրքացումն է եւ դա այսպես կոչված միջանցքի տրամադրումն է Ադրբեջանին կամ Թուրքիային։ Անդրադառնանք այսօրվա հանրահավաքին, ինչպես նշեցիք, պարոն Նազարյան, դիմադրության շարժում եք, այսպես այդ անվան տակ հանրահավաքը, այսինքն շարունակական են լինելու հանրահավաքները, ինչ սցենարներ եք նախատեսում եւ հնարավոր է, որ ելի ընդդիմությունը խորհրդարանից գա փողոց եւ շարունակի պայքարը փողոցում։ Ոչ թե խորհրդարանից գա փողոց, ոչ, ընդհակառակը, նաեւ փողոց թիկունք ունենալով այս վարչախմբին պարտադրի չգնալ Հայաստանի դեմ հակահայկական որևէ փաստաթղթի կամ պայմանագրի կամ համաձայնագրի ստորագրմանը, դա իսկ թե ինչ իհարկե շարունակական է լինելու, թե հանրահավաքներով է այդ շարունակականը լինելու, թե այլ գործողություններով, թե այլ քայլերով, դա ասենք ժամանակը ցույց կտա եւ որևէ մեկը ոչ ես, ոչ ընդդիմության առաջնորդները, որևէ մեկը չի կարող ասել, որովհետեւ իրավիճակը այնպիսին է, որ գործողությունները տեղի են ունենում, որ անկախ մեր ցանկություններից ու կամքից։ Այսինքն դուք հիմա դրսին նաև ցույց եք տալիս, որ Հայաստանում քաղաքական ուժ կա, որը թույլ չի տալու հերթական փաստաթուղթը։ Մենք դրսին ցույց ենք տալի, որ գործող վարչախումբը, որքան էլ նրանք կրկնում են հունիսի 20-ի ընտրությունների արդյունք, չի արտահայտում հայ ժողովրդի շահերը եւ հայ ժողովրդի ներկայացուցիչը չէ, որովհետեւ ժողովրդի ակտիվ հատվածը, ժողովրդի մեծամասնությունը ինքը չի ուզում Հայաստանը կործանվի, ինքը չի ուզում Հայաստանը լինի Աջարիայի ավելի վատ տեսակը, Աջարիայի ասելով նկատի ունեմ Աջարիայի թուրքացմանը, որը սպառնում է։ Ես ուզում եմ ասեմ Արարատյան դաշտի օրինակ
գյուղացիները երբ որ քվեարկում էին Նիկոլի օգտին, ՔՊ-ի օգտին, իրենք հասկանում էին, որ Նիկոլը տանում է մի օրակարգ, որի հետևանքով իրենք կարող են կորցնել իրենց ամբողջ հողերը։ Այսինքն ոչ թե կորցնեն, այլ անիմաստ լինի խաղողի մշակումը, խնձորի մշակումը, պոմիդորի, վարունգի, որովհետև եթե Նիկոլի սցենարը իրականություն դառնա, ինչին մենք ակտիվորեն դիմադրում ենք, առաջինը տուժելու է Արարատյան դաշտի Կոտայքի գյուղացին, որովհետև Հայաստանը լցվելու է թուրքական մրգերով ու բանջարեղենով եւ Հայաստանում խաղող մշակելը այլևս անիմաստ է դառնելու, որովհետև խաղողագործին, այգեգործին, բանջարաբույծին, անասնապահին շուկայում թողնելու համար այս պետությունը պետք է մեծ գումարներ հատկացնի, որ այդ մրցակցությանը, գնային մրցակցությանը դիմանա, ինքը չի կարող անել, որովհետև թույլ է, որովհետև մեր տնտեսությունը Թուրքիայի տնտեսությունը չի կարելի իրար հետ համեմատել։ Մենք էս էինք ուզում, դրա համար հիմա Արարատյան դաշտի բնակիչը Կոտայքի գյուղացին, երբ որ այս կամ այն պատճառով կամ հուզական վիճակում գնաց եւ քվեարկեց, հիմա պետք է ինքը առաջինը դուրս գա։ Այնքը հասկացավ, չէ՞, այս խաղողի մթերման ժամանակ, որ ինչ է սպասվում մյուս տարի, եթե այս սցենարը Աստված թող իրականություն չդարձնի, բայց եթե հանկարծ դրա մոտ եղավ, էլ խաղողի մթերման մասին խոսք լինել չի կարող։ Այսինքն Հայաստանին սպառնում է ավելի մեծ տեմպերով արտագաղթ։ Եվ քան դեռ այս վարչախումբը կա, իրանց ասած կոմունիկացիաների այդ բացումը ենթադրում է թուրքական էքսպանսիա։ Իհարկե, բա էլ ինչ պիտի լինի, եթե կոմունիկացիաները, մենք ինչ ունենք արտահանելու, ոչինչ մեծ հաշվով, որը կարող է թուրքական կամ իրանական կամ ռուսական տնտեսություններում ինչ-որ ցնցում առաջացնի, բայց մեզ մոտ ցնցումը լինելու է, դա այնքան ակնհայտ է, որ մարդը պետք է հասկանա, դա ինչ է նշանակում, կամ որ ասում է անդադար կրկնում է, ասում է, բա ասում է, ինչ լավ է, մենք ասում է Նախիջևանով Մոսկվա կարող են գնալ, դե ցույց տվեք ինձ գործարարներ, որոնք կհամաձայնվեն Ադրբեջանի տարածքով ապրանքներ կրել ու արտահանել։ Ես գծագիրը ասեմ, որ դա ընդհանրապես 10 կիլոմետրի մասին չի խոսքը, 20 կիլոմետր, դա Արաքսի ափով, Քուրի մոտով, Բաքվով Դաղստան ճանապարհն է, այսինքն ամբողջ Ադրբեջանով դու վստահելու ես քո ապրանքը կամ վստահելու ես ապրանքի անվտանգությունը։ Իսկ ով է, որ ստուգելու Ադրբեջանում ապրանքը թունավորվում է, չի թունավորվում։ Մենք ախր Ադրբեջանը Հունգարիա կամ Սլովակիա չի, Ֆրանսիա ու Գերմանիա չի, նրանք անասնագողեր են։ Մենք տեսանք, չէ՞, մոտեցան Սյունիքի սահմաններին, Սյունիքի սահմանները բաց են, նրանք չեն ասում, դե սա մեր սահմանն են, նրանք առաջին իսկ հնարավորության դեպքում մարդ են գողանում, անասուն են գողանում, առաջին իսկ հնարավորության դեպքում կթունավորեն նաև ապրանքները Հայաստան։ Նրանք ցույց են շատ ներողություն։ Մենք է խաղաղության դարաշրջան ենք բացում։ Տեսեք, ասում ենք, մենք ասում ենք խաղաղության դարաշրջան, այն Ադրբեջանի տխմար առաջնորդը ասում է Հադրութը դա հին ադրբեջանական տարածք է, այստեղ մսկիթն է, Հադրութում, որտեղ ադրբեջանցի երբևիցե չի եղել։ Բա իրենք ցույց են տալի իրենց նպատակը, որ իրենց նպատակը ոչ թե Ստեփանագերտի հայաթափումն է միայն, այլ Երևանի հայաթափումն է, Իջևանի հայաթափումն է։ Մենք սա պետք է գիտակցենք, չէ՞ որ մի զիջումից հետո հետևելու է մյուս զիջումը։ Ալիևը ասում է եկեք հանձնաժողով կազմենք, տեսնենք այս հայրը ով են, իրանք ընդհանրապես Արմենիայի հետ կապ չունեն։ Այսպիսի մի հրեշավոր ֆաշիստական տեսություն է մշակում, որ իրենց հետագա քայլերը, գործողությունները Հայաստանի նկատմամբ արդարացնեն։ Իսկ մենք ինչ ենք անում։ Եկել է մի վախկոտ մարդ, ընդունենք վախկոտ, ոչ թե հակահայ։ Ինքը ասում է, գիտեք, որ նոր պատերազմություններ ես Սյունիքի մեր տարածքներն ու դիրքերը զիջեցի։ Այն դեպքում, երբ որ արդեն ռուս խաղաղապահներն այդտեղ էին, լավ, մեզ հետ կամ պետք է բաց խոսան, կամ էլ ասեն, գիտեք, մենք վախում ենք, անդադար վախում ենք։ Մենք ինչպես մանուկ հասակում էինք վախում բակ իջնել խաղալուց, հիմա էլ վախում ենք շփվենք հարևանների հետ, ինչ ասում են անենք, մենակ մեզ չծեծեն։ Բայց մեր երեխեքը, մեր տղերքը
դրա համար չեն զոհվել, չէ։ Իրենք է կարող են ասեն, վայ, մեզ խփում են գնանք տները։ Թող այդ ճանապարհը իրենք գիտեին, բայց իրենք գիտակցված կանգնեցին, հայրենիքը պաշտպանեցին։ Հայրենիքը, որի մեջ մտնում է ծնողը, ընկերը, ընկերուհին, քույրը, եղբայրը, եւ դրանից հետո մենք իրավունք ունենք մեր երեխեքի այդ սխրանքներից հետո հերոսության հազարավոր, տասնյակ հազարավոր օրինակներ ես հիմա մի քիչ շեղվում եմ, բայց թեմայի մեջ ասեմ, մի զորահրամանատար մեր բանակի մի օր մասնավոր զրույցներից ժամանակ նկարագրեց 18-20 տարեկան տղերքը ինչեր են արել։ Ես հիմա չեմ ուզում մանրանամ ավելի ճիշտ ավելի մանրամասը ներկայացնեմ, բայց ինքը այդ նկարագրելուց հետո ասեց, գիտեք, երբ որ երկիրը նորմալանա, մենք մի արցան կամ հուշարձանախումբ պետք է կառուցենք ու գրենք նվիրվում է 18-ից 20 տարեկան հերոսներին։ Մենք այդ հերոս տղերքի կողքին մենք մեզ սազում է ունենանք այսպիսի ղեկավար, որը վախում է, որը վախից ելնելով որոշումներ, նույնիսկ կենցաղային մակարդակով վախից որոշումներ կայացնող մարդը միշտ անհաջողություններ է կերում։ Մենք ունենք հզոր տղերք, որոնք այո ունենք, որոնք հիմա էլ երկնքից են մեզ վերահսկում, օգնում, բայց դա չի նշանակում մենք պետք է անդադ հանձնվենք, եւ այս վարչախումբը մարդկանց խափում է, ասում է, այ Հայաստան խմբակցությունը կամ պատիվ ունեմը կամ չգիտեմ, իրական այդ ընդդիմությունը պատերազմ է ուզում։ Ոչ, մենք պատերազմ չենք ուզում։ Առաջինը հենց ես եմ ասում, ես գիտեմ, որ իմ Աբգարը եւ մյուս տղերք ասում են այնպես արեք, որ էլ 18-20 տարեկան տղերք երբեք չզոհվեն։ Դա հակա բնական է, հակա աստվածային է։ Իրենք դա են առաջինացում, բայց դրա համար մենք պետք է արժանապատվությունը մեր բարձրացնենք։ Խաղաղության հասնում են արժանապատվությամբ։ Խաղաղության հասնում են ուժեղ լինելով, ոչ թե վախից խաղաղություն մուրալով, մուրացողին խաղաղություն չեն տալիս, մուրացողին ծեծում են, քացով խփում են, թքում են վրան, չեն հարգում, ոչ միտեղ չեն հարգում։ Մենք սա պետք է գիտակցենք, մենք հզոր ազգ ենք, մենք ուժեղ ազգ ենք, բայց մեր այդ ուժեղ հզոր գեները քնացնում են, անդադ ջարդում են։ Մենք այս վիճակից չէ, սա իշխանության համար կռիվ չի։ Ես անկեղծ եմ ասում, սա իշխանության համար կռիվ չի, սա Հայաստանը լինել չլինելու կռիվն է։ Հայաստանը լինել չլինելու կռիվն է։ Այս դրա համար էլ պետք է այսօր գալ Չէ, ես տեսեք, ես ոչ թե ինձ լավ հիշացրիք, երեք Facebook-ում ինչ որ մեկը էլի զազրախոսում էր, մեր հասցեին չգիտեմ ինչ հիմար մեկնաբանություններ իբր մենք չգիտեմ պատկերացնեք, ասենք ես կամ մեր ընկերները, այդ թվում առաջնորդը Ռոբերտ Քոչարյանն ասում է սպասարկում են Նիկոլի Շահերը, այսպեսի ճիղճիղ ու մեկն է, ես էլ ասենք ինչ որ անդրադարձա, որովհետև դրանց չի կարելի թողնել ուղղակի հենց այնպես խոսեն, եւ ինչ որ մեկը գրեց, պարոն Նազարյան, ձեր այս գրելուց հետո ես հանրահավաքի չեմ գա, ես գրեցի մի արի, խնդրում եմ, ձեր ներկայությունը դեռ հաստատ պետք չի։ Գալու են նրանք, ասում են ինչու պիտի գանք։ Ինչու գանք այս հարցնում են, ասում են ինչու ես պիտի գամ։ Այդ օրը գործողություն անելու ենք մենք, նկատի ունեն բուն, ես ասում եմ, այդ օրը մենք մի քանի խնդիր ենք լուծել։ Այդ օրը պետք է ցույց տանք, թե ինչքան առողջ մարդ կա այս երկրում, քանի առողջ ընտանիք կա, որտեղ ամեն մեկը մի ընտանիքի ներկայացուցիչ է լինելու, չէ՞։ Մենք պետք է այդ մեր ներկայությամբ այս վարչախմբին ու աշխարհին ասենք, որ կա այս տեսակը, որը չի ուզում Հայաստանի թուրքացմանը, որը պնդում է ու շեշտում է, որ Արցախը երբեք չպետք է լինի Ադրբեջանի կազմում, որը պնդում է ու ասում, որ որևէ միջանցք մենք օտարին տրամադրելու չունենք, եւ այս մեր ներկայությունը հենց դրա մասին է եւ այս ներկայությամբ մենք նաեւ ասում ենք, որ մենք մեր արժանապատվությունը չենք կորցրել։ Ես մեր տղերքը, որ խրամատում կանգնած էին, չէ, այդ ԱԹՍ-ների ու հրթիռների դեմ կռվում էին, իրենք չէին ասում, դե լավ, դե որ այսօր չհաղթեցինք, գնացինք։ Չէ, իրենք մնացին, իրենց ամենաթանկը երկրային կյանքը տվեցին, այս հայրենիքին, ինչի մենք 2-3 ժամ մեր
ժամանակից չենք կարող տրամադրել, որ գանք այդ հրապարակում կանգնենք, որ դրանով կանխենք Տիգրան հանձնումը, դրանով կանխենք Հայաստանի բզկտումը, դրանով կանխենք Արցախի հանձնումը Ադրբեջանին, դրանով էս վարչախմբին ասելու, որ քո ձեռքերը ազատ չի Հայաստանի դեմ ինչ ուզես անես։ Այսինքն մենք գոնե այս քայլով պետք է ցույց տանք, որ մենք կանք, մենք լինելու ենք եւ այն բռունցքը, որ Ալիևը ցույց էր տալու, մի օր մտնելու էր բերանի մեջ, թող Ադրբեջանում էլ հասկանան, որ հայի այդ տեսակը չի կորել ու կա։ Շնորհակալ եմ։ Ձեզ շնորհակալություն։ Մեր տաղավարում էր Հայաստան խմբակցության պատգամավոր Գեգամ Նազարյանը։ Կհանդիպենք։